Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Գերմանիայում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հյուրընկալվել է Բունդեսթագում եւ հանդիպում ունեցել արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամների հետ՝ նախագահ Միխայել Ռոթի գլխավորությամբ։ Վերջինս ողջունել է վարչապետին եւ նշել, որ այս լավ հնարավորություն է քննարկելու ինչպես հայ-գերմանական միջխորհրդարանական համագործակցությունը, այնպես էլ հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացները։ Ընդհանուր առմամբ իրավիճակը շարունակում է լարված մնալ առաջին հերթին Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շարունակական արգելափակման պատճառով։ Դժբախտաբար, չնայած արդարադատության միջազգային դատարանի կայացրած որոշմանը, Ադրբեջանը դեռևս չի բացել Լաչինի միջանցքը։ Ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ դատարանի որոշումը իրավաբանորեն պարտադիր ուժ ունի։ Կարծում եմ, սա մի իրավիճակ է, որը պետք է միջազգային մակարդակում քննարկվի, որովհետև անընդունելի է առանց արձագանքի թողնել արդարադատության միջազգային դատարանի որոշումը, մասնավորապես, երբ հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում շարունակվում է եւ հարկավոր է միջազգային արձագանք, իր ելույթում շեշտել է վարչապետը։ Բունդեսթագում հանդիպումից հետո արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Միխայել Ռոթը Թվիտերում հետևյալ գրառումն է արել. Հայաստանը վաստակել է Գերմանիայի աջակցությունը խաղաղության, կայունության, ժողովրդավարության եւ իրավական պետության ճանապարհին։ Ադրբեջանը պետք է վերջ դնի իր ագրեսիային։ Լավ է, որ Եվրամիությունը վերջապես տարածաշրջանում ավելի մեծ պատասխանատվություն է ստանձնում, գրել են նա։ Գերմանիայում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ վարչապետը ասել է, թե մեր խնդիրները կապված են արտաքին միջավայրի եւ անվտանգության հետ։ Մանրամասները ռեպորտաժում։ Փաշինյանն իր աշխատանքային այցը Գերմանիա համարում է արդյունավետ։ Նպատակը՝ մի շարք հարցերի վերաբերյալ երկու ձեռք հարաբերություններում դիրքորոշումների ավելի հասկանալի ու ընկալելի դարձնելը։ Կարևորում է Գերմանիայի կանցլերի նախագահի հետ ունեցած բաց խոսակցությունները, նշում, որ ջեմ տպավորություններով է վերադառնալու Հայաստան։ Մեր երկրի ընկալումը Եվրամիության շրջանում էականորեն փոխվել է, նշում է Փաշինյանը։ Շարունակում է ընկալման փոփոխություն կամ մեր տեսակետների, դիրքորոշումների ու խնդիրների նկատմամբ, հատկապես Լաչինի շրջափակման ֆոնին արված միջազգային հանրության հայտարարություններում։ Մեր երկրի ընկալումը Եվրամիության շրջանում էականորեն փոխվել է, դա պետք է ասել, եւ դա կապված է կոնկրետ փաստերի հետ։ Ես այս ընթացքում առիթ ունեցա ասելու նաեւ, որ արևելյան գործընկերության երկրների գնահատման ինդեքսում Հայաստանը 5 ուղություններով բացարձակ առաջատարն է։ Հայաստանն էլ շարունակում է առաջնորդվել իր խաղաղության օրակարգով, տնտեսության մեջ գրանցել հաջողություններ ու երկիրը տանել անվտանգ ուղով։ Խաղաղություն ասվածը միայն մեզնից ու մեր ցանկություններից կախված չէ։ Մյուսների ցանկացած խաղաղությունը մեր ցանկացած խաղաղության հետ չի ամկնում, եւ դիվանագիտական գործընթացի ամբողջ նպատակն ու իմաստը պետք է լինի, որ դա տեղի ունենա, ընդգծում է վարչապետը։ Աշխարհակահաղական երկրաշարժեր եւ փլուզումներ են տեղի ունենում, եւ նույնիսկ այդ պայմաններում են գտնվում շատ վտանգավոր միջավայրում, իսկ ինչպես կառավարել ռիսկերը։ Հայաստանն ունի այդ պատկերացումը։ Վտանգավոր այս ժամանակաշրջանում առկա մարդ առավերներն առավել լրջությամբ ու ճկունությամբ պիտի հաղթահարվեն, հավելում է Փաշինյանը։ Այս պայմաններում մենք լավ լուր չունենք, բայց վատ միջավայրում լավ լուրն այն է, որ Հայաստանի եւ տարածաշրջանի վրա որոշակի միջազգային ուշադրություն է կենտրոնացած, եւ այդ ուշադրությունը մենք պիտի կարողանանք ծառայեցնել տարածաշրջանում երկարատև լուծումներ եւ խաղաղություն ունենալու նպատակին։ Հանդիպման ընթացքում վարչապետը պատասխանել է ներկաների մի շարք հարցերի, որոնք վերաբերել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին ու տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Մենք խոսում ենք, այո, Արցախի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության մասին, եւ դա կարծում եմ այսօր ամենակարևորն է, որովհետեւ այսօր իրավունքի եւ անվտանգության պաշտպանությունը մեր ժողովրդի, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ամենակարևորն է, եւ ես համարում եմ, որ այն քաղաքականությունը, որ մենք այսօր վարում ենք, դա ճիշտ քաղաքականություն է, եւ այն պոզիտիվ արտահայտությունները, որոնք մենք կարող ենք տեսնել, այդ թվում այդ քաղաքականության արդյունք է։ Ես ժողովրդի իմ ուսերին դրած պատասխանատվությունը, ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ ծնկներս ծալվելիս լինեն, ես այդ պատասխանատվությունը չեմ թողի։ Բայց որն է այդ պատասխանատվությունը? Հայաստանը որպես խաղաղ եւ զարգացող երկիր, պետություն
ժառանգել հաջորդ կառավարությանը եւ հաջորդ սերնդին։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Նյու Դելիում գտնվող Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Հնդկաստանի արտաքին գործերի նախարար Սուբրամանյամ Ջայշանկարի հետ։ Նա իր գործընկերոջն է ներկայացրել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ վերջին զարգացումները։ Անդրադարձ է կատարվել Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Այս համատեքստում ընդգծվել է նաև արդարադատության միջազգային դատարանի կայացրած որոշման կատարման ուղղությամբ հնարավոր մեխանիզմների գործարկման անհրաժեշտությունը։ Ռայեսինայի երկխոսություն համաժողովի շրջանակներում պանելային մի քննարկման ժամանակ արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը նշել է, որ բազմակողմանիությունը և ՄԱԿ-ի համակարգի մեխանիզմները շարունակում են հանդիսանալ առկա մարտահրավերները հաղթահարելու կարևոր գործիք։ Այս համատեքստում ներկաների ուշադրությանն է ներկայացվել արդարադատության միջազգային դատարանի որպես միջազգային արդարադատության և միջազգային նորմերի պաշտպանության իրավական մեխանիզմի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հարցում Ադրբեջանի դեմ հրատապ միջոցների կիրառման վերաբերյալ կայացված որոշման կյանքի կոչման հրամայականը։ Ընդգծվել է նաև վերոնշյալ մեխանիզմների արդյունավետ կիրառման հարցում բոլոր դերակատարների կողմից անհրաժեշտ ջանքերի ներդրման առաջնահերթությունը։ Նյու Դելիում գտնվող ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն էլ հանդիպել է Գանայի պատվիրակության ղեկավարի հետ, հաշվի առնելով, որ Գանայի Հանրապետությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ երկիր է, Արշակյանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը, ինչպես նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի վճիռը, որը ադրբեջանական կողմը չի կատարում։ Հակոբ Արշակյանը ներկայացրել է նաև իրավիճակը Հայաստանի շուրջ, նշելով, որ 2021 թվականի մայիսի 12-ից ադրբեջանական զինված ուժերը 3 անգամ խախտել են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և ապօրինի ներխուժել Հայաստանի ինքնիշխան տարածք։ Գանայի ներկայացուցիչը նշել է, որ Գանան հետևողականություն կդրսևորի բարձրաձայնված հարցերի հասցեագրման կապակցությամբ։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։